Ողջույն բոլորին, հարգելի բաժանորդներ, այսօրվա տեսահոլովակում կշարունակեմ խոսել AX Wallet կոչվող դրամապանակի մասին, որտեղ կարող ենք աշխատել գումար խնայողությունների միջոցով։ Եթե չեք դիտել առաջին մասը, կարող եք մուտք գործել, դիտել, որտեղ այդ առաջին տեսահոլովակում ես խոսում եմ դրամապանակում գրանցման մասին և դրա հիմնական հնարավորությունների մասին։ Այսօր կխոսեմ արդեն խնայողությունների վերաբերյալ, ինչպես կարող ենք գումար ներդնել և ստանալ եկամուտ մեր խնայողություններից, որոշակի ֆինանսական եկամտաբերություն ապահովելով։ Բայց մինչև խնայողություններին հասնելը մենք պետք է որոշակի գումար ներդնենք դրամապանակում, որպեսզի կարողանանք այդ ներդրած գումարը ստիպել աշխատել մեզ համար։ Դրա համար սեղմում ենք Receive կոճակը, բացվում է հետևյալ պատուհանը, և այս Web20 մեր հասցեին փոխանցում ենք որոշակի քանակով գումար։ Ես այս հասցեին ուղարկել եմ 20 USDT և 0.001 BNB ձեզ անհրաժեշտ կլինի, որպեսզի կարողանաք վճարել ցանցի միջնորդավճարը։ Ես երկուսն էլ կատարել եմ, եթե խնդիրներ կառաջանան գումար ներդնելու հետ կապված, կարող եք ինձ դիմել Telegram-ում, ես կկարողանամ ձեզ օգնել։ Իսկ արդեն խնայողությունը ստեղծելու համար սեղմում ենք AI Trading կոճակը, բացում է հետևյալ պատուհանը։ Այստեղ, ինչպես տեսնում ենք, հասանելի են USDT, BNB և TRX-ի ֆինանսական եկամտաբերություն ապահովող փաթեթները։ Կարող ենք ընտրել դրանցից որևէ մեկը, ես այսօր կներդնեմ USDT-ի մեջ, սեղմում ենք USDT կոճակը, գրում ենք այն քանակի գումարը, որը ցանկանում ենք խնայողություն ստեղծել, ես գրում եմ 20 USDT։ Ինչպես տեսնում եք, ինձ համակարգը թույլատրում է այն ստեղծել, սեղմում եմ buy և գրում եմ այստեղ այն գաղտնաբառը, որը գրել եմ գրանցման ժամանակ։ Ինչպես տեսնում եք, իմ խնայողությունը ակտիվացել է, ես ունեմ 20 USDT գումար ներդրված, ամեն օր կստանամ 0.16 USDT գումար։ Ինչպես նաև պրոյեկտը շատ հետաքրքիր մեխանիզմ է մշակել, այն ժամանակ, երբ դուք կցանկանաք դադարեցնել ձեր այս խնայողության աշխատանքը, սեղմում եք այս redeem կոճակը և դադարեցնում եք ձեր խնայողությունը, կարող եք հենց այդ ժամանակ էլ գումարը հանել, որ դրամապանակին ցանկանում եք։ Այսքանն էի այսօրվա տեսահոլովակում պատրաստել, եթե ձեզ հետաքրքրեց պրոյեկտը, կարող եք միանշանակ մուտք գործել, կատարել ներդրում և ստանալ որոշակի քանակով ֆինանսական եկամտաբերություն։ Շնորհակալություն եմ հայտնում դիտման համար, հաջողություն։